Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր պետք է տեսնենք, թե Աստծո խոսքը ինչքան խորություն, ինչքան խորն է, երբ որ խնդրում ենք, որպեսզի Սուրբ Հոգին բացի մեզ համար, նույնիսկ փոքրիկ հատվածների մեջ մեծ խորություններ կան։ Դրա համար կկարդանք առաջի Սաղմոսը և կմեկնենք իրա հետ։ Ուրեմն Սաղմոս առաջին։ Երանելի այն մարդը, որ անաստվածների խորհրդով չի ընթանում, մեղավորների ճանապարհում չի կանգնում, ոչ էլ հեգնողների աթոռին նստում, այլ նրա հաճույքը Աստծո օրենքն է և գիշերցերեք նրա օրենքի մասին է խորհրդածում։ Նա լինելու է ջրի վտակներին տնկված ծառի նման, որ իր պտուղը ժամանակին է տալու, նրա տերևը չի թառամելու և ինչ էլ որ անի հաջողելու է։ Այսպես չեն անաստվածները, այլ նման են հարդափոշու, որ հովն է ծրում։ Սրա համար էլ անաստվածները դատաստանում չեն կանգնելու, ոչ էլ մեղավորները արդարների հավաքում, քանզի Տերը գիտի արդարների ճամփան, իսկ անաստվածների ճամփան կորչելու է։ Ահա, տեսնում ենք, այստեղ երկու ճանապարհի մասին է խոսքը, վերջի տողերը կարդացինք, արդարների ճամփան և անաստվածների ճամփան, բայց պետք է նաև արդարների ճամփայի մասին մի քիչ խոսենք, բայց սկզբից Սաղմոսը սկսվում է այսպեսի տողերով, երանելի է այն մարդը։ Ինչ է նշանակում երանելի։ Մարդիկ շատ հաճախ, որ մարդուն տեսնում են ինչ-որ բանի մեջ երջանիկ, ասում են երանի քեզ, ինչ-որ բանի մեջ հաջողություն գտած, ասում են երանի քեզ, չէ՞։ Երանելի այսինքն նշանակում է հաջողված, երջանիկ մի վիճակ։ Բայց մենք որպես քրիստոնյաներ շատ լավ գիտենք, որ ճշմարիտ երանությունը, բուն երանությունը հենց ինքը Տեր Աստվածն է, և Տեր Աստվածն է ակնո աղբյուրը երջանկության, երանության։ Ճշմարիտ երջանկությունը չի կարա առանց Աստծո լինի, որովհետև ցանկացած ուրախություն, ցանկացած հաջողություն, եթե ժամանակավորը, արդեն չի կարա ճշմարիտ լինի, որտեղ վերջ ունի։ Բայց Աստծո հավիտենական երանությունը, Աստծո հավիտենական երջանկությունը, որ Աստված բաժանում է իր զավակներին, բաժնեկցում է մեզ հետ, սա է ճշմարիտ երանությունը։ Դրա համար էլ հրեշտակները, որ Աստծո ներկայությունն են վայելում միշտ, մեկ ուրիշ անվանում ունեն, որ ասում են զվարթունք, ուրախներ, այսինքն երջանիկներ, չէ՞, մենք տաճարել ենք ունեցել զվարթնոց հրեշտակների հավաքատերի, այսինքն զվարթունք, ուրախներ, երջանիկներ, և Սուրբ Հոգու պտուղի անուններից մեկը ուրախությունն է, չէ՞, սեր, խնդրություն, խաղաղություն, խնդրություն, այսինքն ուրախություն։ Ահա Սուրբ Հոգին, ահա Տեր Աստվածը միայն կարող է ճշմարիտ երանություն տալ։ Ուրեմն երանելի այն մարդը, որ անաստվածների խորհրդով չի ընթանում, այսինքն մարդը, եթե անաստվածը կամ անաստվածների մտքերով, անաստվածների ճանապարհներով ակհայլում, չի կարա երջանիկ լինի։ Դրա համար էլ Սաղմոս երգում Սուրբ Դավիթ մարգարեն ասում է, որ երանելի այն մարդը, որ անաստվածների խորհրդով չի քայլում։ Մեղավորների ճանապարհով չի խորթով չի ընթանում, մեղավորների ճանապարհում չի կանգնում և հեգնողների աթոռին չի նստում։ Այստեղ տեսնում ենք երեք բան Սաղմոս 1:1-ի մեջ. նախ ընթանալ, քայլել, երկրորդ կանգնել և երրորդ նստել։ Տեսեք, անաստվածների խորթով չի ընթանում, մեղավորների ճանապարհում չի կանգնում, ոչ էլ հեգնողների աթոռին նստում։ Ուրեմն տեսնում ենք երեք վիճակ այս ճանապարհի մեջ. քայլել, կանգնել և նստել։ Երբ որ ընթանում ես սխալ ճանապարհով,
ինչ որ պահ է գալիս, որ այսքան հավատացյալ է, երբ որ քայլում ես սխալ ճանապարով, ինչ որ պահի այդ հավատացյալը հանդիպում է մեղավոր մարդկանց եւ այդ ճանապարի մեջ կանգնում է մեղավորների կողքը, ինքը իրան այսպես ասած շրջապատ է ճարում, սխալ ճանապարով ընթացող հավատացյալը կանգնում է։ Սա երկրորդ բանը սա, որ հավատացյալը որ քայլում է այս ճանապարհը, որով մենք գնում ենք, կանգառ չկա, միշտ առաջընթաց կա։ Երբ որ մարդը կանգնում է, ուրեմն մեղք, ինչ որ մեղք է գործել, որը թույլ չի տալիս իրան առաջ գնալ եւ մեղավորներին ընկեր է դառել, հանդիպում են այդ ճանապարհում կանգնած կամ այդ ճանապարհի մեջ գտնվող ուրեմն մեղավորներին։ Տեսնենք ինչ ասում մեզ առակների գիրքը, առակած 4:14-20. Մի մտիր ամբարիշների ճանապարհը և մի քայլիր ճայրի ճամփով, խուսափիր դրանից, դրա կողքով իսկ մի անցիր, շեղվիր դրանից ու հեռացիր, քանի որ նրանք մինչև ճարիք չգործեն, չեն քնի, և եթե մեկի անկման պատճառը չդառնան, խումները կփախչի, քանի որ նրանք ամբարշտության հացն են ուտում ու դաժանության գինին խմում, բայց արդարների ճամփան փայլող լույսի պես է, որ հեծետե ավելի ու ավելի է փայլում, մինչև կատարյալ օր հասնի, ամբարիշների ճամփան խավարի է նման, չգիտեն թե ինչով են գայթակղվելու, որդիս, լսիր իմ խոսքերը, ականջ դիր իմ ասածներին։ Ահա տեսնում ենք, որ առակների գիրքն էլ կրկնում է այս միտքը, որ պետք չէ ճանապարհում կանգնել, պետք չի շեղվել, քո ճանապարհը, Աստծո ճանապարհը, որով դու քայլում ես, հենց որ կանգնում ես այդ մեղավորների, ամբարիշների հետ սկսում ես ընկերանալ, սխալ մարդկանց հետ, և որոնք ես տանում են դեպի կործանում, ուրեմն սա է։ Երկրորդ, ավելի ճիշտ երրորդ, տեսնում ենք, որ երբ որ մարդը կանգնած է մեղավորների հետ կանգնում է, հաջորդ բանն է հետևում, ասա ոչ էլ հեգնողների աթոռին նստում, այսինքն քայլում էր, կանգնեց, հիմա էլ նստեց, այսինքն ընկերանալով մեղավորների հետ այդ Քրիստոսի ճանապարհով, Աստծո ճանապարհով, երբ որ կանգնում ես, առաջ չես գնում, մեղավորների շրջապատ ես ձեռք բերում, մեղավոր մարդկանց հետ ես սկսում շփվել, սրբերից խորշում ես, խորանում ա քո մեջ, ուրեմն այս ընկերակցությունը, և հաստատվում ես մեղքի մեջ, սա էլ նստելն է, ուրեմն արդեն բան ես, սա դառնում ա քո համար կենսակեր, իմ համար, քո համար, այսինքն մենք այս ճանապարհը, որ քայլում ենք, ես և դու, պետք է միշտ նայենք առաջնորդին, Հիսուս Քրիստոսին, և հետևենք, երբ որ կանգնում ենք, շրջապատվում ենք մեղավոր մարդկանցով, մեղքն ենք սկսում վանանել, հավանել, ոչ թե Աստծո սրբությունը, Աստծո խոսքը, մենք հետընթաց ենք ապրում, ոչ միայն կանգնած ենք մնում, այլ նաև նստում ենք, և սա դառնում է այսպես, ուրեմն կյանքի ձև արդեն մեր մեջ, և մենք մտածելով, այո, կենսակերպ է դառնում, և մենք մտածելով, որ Աստծո ճանապարհի մեջ ենք, դու մի ասա նստած ենք մեղավորների մեջ, նստած ենք ուրեմն հեգնողների մեջ, հեգնողներ, մեկ ուրիշ սարքմանության մեջ ասում են ծաղր անողներ, հետաքրքիր է այս հեգնելը, ծաղրելը, գիտեք, ընդհանրապես հզոր ուժ է, թե լավ իմաստով, թե վատ իմաստով, որովհետև շատ հաճախ բաներ կա, որ մարդը ավելի ընկալում է, երբ որ այս բանը ասում է հումորի ձևով, այսպես հեգնելու ձևով, բանի ձևով, ձեզ մի պատմություն պատմեմ, որ մեր եղբայրներից մեկը հեգնեց ինձ, և շատ օգտակար եղավ ինձ համար, գնացել էի մի հատ արտասահմանյան երկիր, և վերադարձա, ես մեր եղբայրը, Էդվարդ եղբայրն էր, ողորմածիկ, մահացել է, դեռ իր աղոթքներով մեր եղբայրակցությունն էլ օրհնի, ասեցան, Վարդան, ինչ կար այդ երկրում, ասաց, Էդվարդ, եղբայր ճաշ ուտելուց հաշ չեն ուտում, ընդհանրապես լավ չեն ուտում, Լևոն եղբայրը կհիշի, այդ դպրոցում էինք Լևոն եղբայրը,
Վերջը մի խոսքով լավ բողոքեցի, բողոքս հիմնականում ուտելու մասին էր։ Էդվարդ եղբայրը այսպես ասաց, դե արդեն ջան, իրանք լավ, չգիտեմ, որ ես կյանքում հետ եմ մնում։ Այսպես ասաց, ծիծաղացին բան, բայց մինչև հիմա չեմ մոռացել այդ բանը, որ իրոք այս հեգնելը այսպես շատ օգտակար եղավ, բայց ես հիմա ես եւս Սաղմոսը խոսում եմ այդպիսի օգտակար ուրեմն հումորի մասին չի խոսում, այլ խոսում եմ չար ծաղրի մասին, բանի, որ մարդիկ ծաղրում են սրբությունները, ծաղրում են ճիշտ բաները եւ այսպես էս հեգնելով, ծաղրելով իրանք իրանց այսպես նստած են պահում այդ մեղքի մեջ եւ մարդիկ, որոնք ճիշտ բաներ են անում սրանց ծաղրելով եւ առամարելով, այսպես արմատանում են, ավելի խորանում են ուրեմն այս մեղքի մեջ։ Որպեսզի տեսնենք, որ Աստծո խոսքը այսպես է մեզ սովորեցնում, Ակորինթացիներին 15:33-ը ասում է. «Մի խաբվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի բարքերը»։ Մի խաբվեք, չար ընկերակցությունները ապականում են բարի բարքերը։ Արթնացեք, արդարության առաջ եւ մեղմի գործեք, որովհետեւ ոմանք Աստծո ճանաչումը չունեն, սա ձեզ ամաչացնելու համար եմ ասում։ Պողոս առաքյալն է զգուշտացնում հավատացյալին, որ մի խաբվեք։ Մարդիկ մտածում են, որ դե ոչինչ, հիմա ինչ անենք, կնստենք մեղավորների հետ, մեղավոր կյանքով կապրենք եւ այլն, կկանգնենք ընթացքի ժամանակ, ինչ որ բաներ հետ ընթացք ունենանք, ոչինչ, Աստված ողորմած, Աստված բարի է եւ այլն։ Պողոս առաքյալ ասում է՝ մի խաբվեք, այսպեսի բաներ չի լինում, ապականվում է բարի վարքը եւ մարդը դառնում է չար ընկերակցություն եւ սատանայի ընկեր է դառնում ի վերջո։ Ուրեմն պետք է շատ զգուշ լինենք, որպեսզի չխաբնվենք։ Մեկ ուրիշ հատված էլ կկարդամ Սաղմոսներից, սա 26-րդ Սաղմոսն է։ 26-րդ Սաղմոս 3-5-ը, որը նույն բանն է կրկնում. «Ատել եմ չարագործների հավաքը, ում անբարիշների հետ չեմ նստի. Անմեղությամբ եմ լվանալու ձեռքերս, այսպես ու ասեղանի շուրջը կկանգնեմ, ով Տեր»։ Աջ 3-5. «Քանի որ քո գթասրտություններն իմ աչքի առաջ է, եւ քո ճշմարտության մեջ եմ քայլել»։ Տեսեք, քո գթասրտությունները իմ աչքի առաջ է, եւ քո ճշմարտության մեջ եմ քայլել։ Սին մարդկանց հետ չեմ նստել, ոչ էլ կեղծավորների հետ քայլել։ Ատել եմ չարագործների հավաքը ու անբարիշների հետ չեմ նստի»։ Տեսեք, էլի այս երեք բաները խոսում է. ճշմարտության ճանապարով, մեղավոր մարդկանց հետ չեմ քայլել կամ չեմ կանգնել եւ չեմ նստել չարագործների հետ։ Ահա Սաղմոս 26-ն էլ կրկնում է նույն միտքը, որ ասացի։ Ուրեմն տեսանք երեք վիճակ այս ճանապարի մեջ. ընթացք, կանգար եւ հետընթաց կամ արմատացում մեղքի մեջ, չարության մեջ։ Ուրեմն մենք բոլորս այս ճանապարի մեջ ենք։ Մեզնից ոմանք քայլում են Փառք Աստծո, մեզնից ոմանք կանգնած են, մեզնից ոմանք էլ միգուցե արդեն նստած են։ Ուրեմն ուշադիր լինենք, այս Աստծո խոսքը դատաստան չի մեզ, Աստծո խոսքը հնարավորություն է։ Աստծո խոսքը դատելու է մեզ, երբ որ արդեն դատաստանի օրը, Հիսուս ասում է, խոսքերը, որ ես ձեզ խոսեցի, դրանք են դատելու։ Բայց հիմա սա դեղամիջոց է, դատաստան չի։ Հիմա մենք կարող ենք Աստծո խոսքը կարդալ, Աստծո խոսքը լսել եւ մեր սխալ ճանապարհները շտկել։ Քրիստոնյայի կյանքը այնքան հաճելի կյանք է, երբ որ մենք կարողանում ենք ահա մեր մեղավոր վիճակներից մի վայրկյանում շրջվել եւ գնալ ճիշտ ճանապարհով։ Կանգնած տեղից կարող ենք շարունակել ճանապարհը, նստած տեղից կարող ենք վեր կենալ, քայլել եւ հորդորում ասուր խոսքը մեզ ասելով, որ եթե ընկել ես, վեր կաց, մյուս հատվի, վեր կաց եւ շարունակի քո ճանապարհը։ Մենք բոլորս ժամանակ առ ժամանակ այսպիսի վիճակների մեջ ենք ընկնում։ Չեմ ասում, որ հուսահատվենք կամ ամաչենք Աստծուն մոտենալուց, ոչ, Աստված է մեզ հորդորում, որպեսզի կանգնենք եւ շարունակենք ճանապարհը։ Այս նյութի հետ կապված, ճանապարհի հետ կապված, ես ձեզ
Խնդրում եմ, հորդորում եմ, որ երբ որ գնաք տուն, կարդացեք Հովհաննես Առաքյալի առաջի թուղթը, եթե մեզ ու սկզբից ճշնած ուզում է այդ թղթից զրուցեինք, բայց տեսա, որ այսօր չենք վերջացնի, իրոք Աստծո խոսքը շատ խորն է, բայց տեսնում ենք այս Հովհաննես Առաքյալի թղթի մեջ, առաջի թղթի մեջ, տեսնում ենք, որ Առաքյալը նշում է Աստծո այդ քայլելը, Աստծո այդ հարաբերվելը, որպես Աստծո լույսի մեջ քայլել, և երեք ձև է տալիս, այդ լույսի մեջ քայլելը ինքը, ուրեմն, այս Աստծո այդ հարաբերությունները, ինքը նմանեցնում է լույսի մեջ քայլելուն, և այս քայլելը, հարաբերությունները երեք ձևով է տալիս, Աստծո հանդեպ, մարդկանց հանդեպ և այս աշխարհի հանդեպ, այս բանը ասում են, որ կարդալուց ուշադիր լինեք, նույնիսկ կարող եմ ձեզ մի բան էլ բացեմ, ինքը Աստծո հանդեպ երկու տեսակ է տալիս այս հարաբերությունները, մեղ գործելը և չգործելը, ասում է, կհիշեք բոլորդ, ասում է, ովքեր լույսի մեջ են քայլում, մեղ չեն գործում, չէ, այսինքն Հովհաննես Առաքյալը ասում է, որ քրիստոնյաները պետք է մեղք չգործեն, այո, քրիստոնյաները, ճշմարիտ քրիստոնյաները մեղք չեն գործում, սա հարաբերությունների ճշմարիտ ձևն է Աստծո հետ, բայց երկրորդ ձևն էլ կա, ամեն դեպքում ասում է, երբ որ մեղք ես գործում, ուրեմն դարձի արի, հավատարիմ և արդարենա մեր մեղքերը, ուրեմն մեզ ներելու և մեզ բոլոր անօրենություններից մաքրելու, այսինքն ճշմարիտ քրիստոնյան պետք է մեղք չգործի Աստծո լույսի մեջ քայլողը, բայց մեղք գործող քրիստոնյաներն էլ կարող են դարձի գալ և ճանապարհը շարունակել, Աստված ես երկրորդ հնարավորությունը միշտ տալիս է մեզ, Աստված արդար է, Աստված հավատարիմ է և Աստված կամենում ավել մեր մեղքերը ների և մեզ ամեն անօրենություններից մաքրի, եթե մենք դարձի գանք, եթե մենք ուրեմն Աստծու վերադառնանք, ուրեմն ահա երեք տեսակ տեսանք քայլելու, կանգնելու և նստելու, հիմա նորից երեք մասի բաժանենք այն մարդկանց, որոնք քայլում են այս ճանապարհով, երանելի այն մարդը, որ անաստվածների խորհրդով չի ընթանում, առաջինը տեսնում ենք անաստվածներ կամ անհավատներ, որոնք Աստծուն չեն ընդունում, սա աշխարհի մարդիկ են, աշխարհի քայլելու ձևն է, աշխարհիկ մեթոդներն են, որ շատ հաճախ ուրեմն հավատացյալները նայելով սրանց են երանի տալիս և փոխանակ ուրեմն ճշմարիտ քրիստոնյաներին երանի տան, ուրեմն անհավատները, ուրեմն այս ճանապարհի մեջ, մեր կյանքի ճանապարհի մեջ կա երեք տեսակի բան, սրանք անհավատներն են, որոնք այս ճանապարհով քայլում են դեպի դժոխք, սրանք անաստվածների խորհրդով չի ընթանում, մեղավորների ճանապարհներում չի կանգնում, ուրեմն կան մարդիկ, կան հավատացյալներ, որոնք ուղղակի մեղավոր են, իրանք իրանց համար մեղավոր են, էլի մեղավոր մարդիկ են, մեղք են գործում, բայց կան երրորդ տեսակի մեղավոր հավատացյալներ, որոնք ծաղրողների աթոռին չեն նստում, այսինքն հավատացյալներ կան, որոնք ոչ միայն մեղավոր են ուղղակի, այլ այս մեղքը տարածում են եկեղեցու մեջ, համայնքի մեջ, շրջապատի մեջ, սա ամենավատ, ամենաչար բաներն են, և տեսնում ենք, որ Հակոբոս Առաքյալը խոսում է սրա մասին, այս երրորդ տեսակի հավատացյալների մասին, ուրեմն առաջին տեսակ անհավատներն էին, երկրորդը մեղավոր հավատացյալները, երրորդը այս մեղավոր հավատացյալները, որոնք իրանց մեղքը ոչ միայն մեղքից չեն հրաժարվում, այլև իրանց մեղքը տարածում են, իրանց շրջապատ են ստեղծում, որպեսզի այս մեղավորներով ինքը մենակ չմնա և տարածում է այս մեղքը նաև իրա եղբայրների, քույրերի շրջապատում, տեսեք ինչ ասում Հակոբոս Առաքյալը, մի բան ասեք միմյանց, եղբայրներ, նաև իր եղբորն է վատաբանում կամ դատում է իր եղբորը, վատաբանում է օրենքին և դատում է օրենքը, իսկ եթե դու օրենքն ես դատում, ուրեմն դու ոչ թե օրենքը կատարող ես, այլ դատավոր, միայն մեկ օրենսդիր կա, որ կարող է փրկել և կործանել, ով ես դու, որ ուրիշին ես դատում, ծաղրողների աթոռին չի նստում, ի՞նչ աշնակում աթոռ, բացատրեց Հակոբոս Առաքյալը, ես որ նստում եմ աթոռին, դատավորի աթոռին եմ նստում, էլի, արդեն ես սկսում եմ ծաղրել, ուրիշների մասին խոսել այն դիրքից, որ ես ավելի լավն եմ, արդեն դատավոր եմ և սկսում եմ դատել և մարդկանց, ուրեմն ծաղրել, վատաբանել և սա ամենավատ
վիճակնա հավատացելի։ Եկեք խոստովանենք, որ բոլորս էլ այս վիճակների մեջից անցել ենք կամ անցնում ենք, բայց էլի եմ ասում, ես ես չեմ ասում, որ հիմա հա, վայ, ասենք ես ինչ ասենք բան, այլ ասում եմ, որ դադարենք եւ շարունակենք։ Քրիստոնեությունը ազատարար հավատ է, իրոք ազատում է մեզ, մենք կարող ենք ազատագրվել, կարող ենք ուղղակի դադարել եւ շարունակել։ Ուրեմն տեսնում ենք ևս երեք ուրեմն վիճակ Աստծո ճանապարհի մեջ. անհավատություն, մեղավոր հավատացյալ եւ մեղքը եկեղեցու մեջ տարածող, դատող, բաժանող եղբայրներին, թշնամանք տարածող եւ այլն եղբայրների մեջ, ահա այսպիսի հավատացյալներ կան ցավոք սրտի, եւ քանի աշխարհի վերջը մոտենալու է, այսպիսի մարդիկ մեր մեջ շատանալու են, բայց այստեղ մի հետաքրքիր բան կա, որ մենք կարող ենք անել։ Եթե նույնիսկ ամբողջ աշխարհը դառնա այսպիսին, անձամբ դու կարող ես այսպիսին չլինել։ Սա ամենամեծ նվերն է, որ Տերը տալիս է։ Եթե ամբողջ աշխարհը մեղքի մեջ լինի, ամբողջ աշխարհում նույնիսկ մեկ հավատացյալ չմնա, դու կարող ես այդ հավատացյալը լինել։ Դու կարող ես փոքրամասնություն չէ, մեծամասնություն դառնալ։ Մենք երբ որ դասեր էինք անում այս վերջերս, խոսեցինք սրա մասին։ Մի հավատացյալ այսպես էլ ասում է, ես եւ Աստված արդեն մեծամասնություն ենք։ Ուրեմն ցանկացած մեկը, որ Աստծո հետ է, արդեն մեծամասնություն է։ Այնպես որ եկեղեցին միշտ լինելու է աշխարհի վրա, եթե նույնիսկ մեկ հոգի մնա հավատարիմ, եկեղեցին լինելու է, ճշմարիտ եկեղեցին լինելու է, որտեղ Աստված լինելու է այդ մարդու հետ։ Ասենք երկրորդ հատվածին, երկրորդ տանը, այլ նրա հաճույքը Աստծո օրենքն է, գիշեր և ցերեկ նրա օրենքի մասին է մտածում։ Տեսեք, մարդը գիշեր ու ցերեկ Աստծո օրենքի մասին է մտածում, դրա համար հաճույք հաստանում Աստծո օրենքից, Աստծո հետ հարաբերվելուց։ Այն առաջի տան մեջ, որ կարդացինք, երանելի է այդ մարդը, ասեցինք, որ երանելի մարդը նա է, որ Աստծո հետ հարաբերություններ ունի, Աստծո լույսի մեջ է քայլում։ Ահա այստեղ էլ կարդում ենք նույն բանը, կարդում ենք, որ նրա հաճույքը Աստծո օրենքն է, գիշեր ու ցերեկ նրա օրենքի մասին է մտածում։ Եթե ուզում ենք հաճույք ստանանք, պետք է Աստծո խոսքի մասին շատ մտածենք, կարդանք եւ Աստծո խոսքը որոճայինք, որպեսզի հաճույք ստանանք, եւ այս հաճույքը հավիտենական հաճույք է։ Երեմիայի մարգարեության մեջ 15-րդ գլխի 16-17 տոները այսպես են ասում. Քո խոսքերը գտնվեցին, և ես կերա նրանց, և քո խոսքն ինձ համար սրտիս ցնծություն և ուրախություն եղավ, որովհետև քո անվամբ եմ կոչված, ով Տեր, զորած Աստված, ծաղր անողների ժողովում չնստեցի ու չուրախացա, լավ էսպես ասեմ, այո, քո ձեռքի պատճառով միայնակ նստեցի, քանզի ինձ վրդովմունքում էր լցրել։ Քո խոսքերը գտնվեցին, և ես կերա նրանց, և քո խոսքը ինձ համար սրտիս ցնծություն և ուրախություն եղավ, որովհետև քո անվամբ եմ կոչված, ով Տեր, զորքերի Աստված, ծաղր անողների ժողովում չնստեցի և չժվարծացա, քո ձեռքի պատճառով միայնակ նստեցի, քանզի ինձ վրդովմունքով էր լցրել։ Տեսեք, վրդովվել է այս ծաղր անողներից, վրդովվել է իրենց հավատացել համարող, բայց չար, ուրեմն գործերի մարդկանց հետ շփվելուց, Երեմիա մարգարեն, և միայն առանձնացել է, մենակ ամնացել, բայց մենակ ամնացել Աստծո հետ, և Աստծո խոսքերը իրան մեծ ուրախություն են պատճառել, զվարճություն են պատճառել, հաճույք են պատճառել, և այսպես է Աստծո խոսքը։ Սաղմոս 119:9-16 նույն բանի մասին է խոսում. Երիտասարդը ինչով մաքրի իր ճանապարհը, քո խոսքի համեմատ դրան զգուշությամբ մոտենալով, իմ ամբողջ սրտով քեզ փնտրեցի, ինձ թույլ մի տուր, որ քո պատվիրաններից շեղվեմ, քո խոսքերը իմ սրտում թաքցրեցի, որպեսի չմեղանչեմ քո դեմ, օրհնյալ ես դու, ով Տեր, սովորեցրու ինձ քո կանոնները, իմ շրթունքներով պատմեցի բերանիդ բոլոր դատաստանները, քո վկայությունների ճամփով ուրախացա, ինչպես ամենայն հարստությամբ,
Քո կանոնների մասին եմ խորհրդածելու եւ հետեւելու եմ քո ճանապարհներին։ Քո հրամաններով եմ ուրախանալու եւ քո խոսքը չեմ մոռանալու։ Տեսեք էլի ճանապարհ, ուրախություն, երջանկություն։ Մի հատ էլ կարդամ, ուշադիր լսենք ինչ ասում։ Երիտասարդ ինչով մաքրի իր ճանապարհը։ Քո խոսքի համեմատ դրան զգուշությամբ մոտենալով։ Ուրեմն ճանապարհի ժամանակ պետք է զգուշություն անենք, արդյոք ճանապարհի մեջ ենք, կանգնել ենք, նստել ենք, շատ զգուշ պետք է լինենք։ Իմ ամբողջ սրտով քեզ փնտրեցի, ինձ թույլ մի տուր, որ քո պատվիրաններից շեղվեմ, ճանապարհից շեղվեմ, այսինքն, ինչպես ասացի, ահա Հովհաննեսի մեջ տեսնում ենք, որ Աստծո պատվիրանները կատարելը Աստծո լույսի մեջ քայլելն է նշանակում, Աստծո հետ հարաբերվելն է նշանակում։ Քո խոսքերը իմ սրտում թաքցրեցի, որպեսզի չմեղանչեմ քո դեմ։ Օրհնյալ ես դու, ով Տեր, սովորեցրու ինձ քո կանոնները։ Իմ շրթունքներով պատմեցի բերանիդ բոլոր դատաստանները, քո վկայությունների ճամփով ուրախացա։ Տեսեք, քո վկայությունների ճամփով ուրախացա, ինչպես ամենայն հարստությամբ, այսինքն ինչպես աշխարհում մարդիկ հարստություն են գտնում, ուրախանում են, գանձ են գտնում, այսպես այս մարդը, Սաղմոս գրողը, ուրախացել Աստծո վկայությունների ճանապարհի մեջ լինելով։ Քո վկայությունների ճամփով ուրախացա, ինչպես ամենայն հարստությամբ։ Քո կանոնների մասին եմ խորհրդածելու եւ հետեւելու եմ քո ճանապարհներին։ Քո հրամաններով եմ ուրախանալու եւ քո խոսքը չեմ մոռանալու։ Տեսեք, Աստծո խոսքը տարբեր տեղեր, տարբեր ձևերով նույն գաղափարն է ուզում ներարկի մեր մեջ, որ մենք այս ճանապարհի մեջ ճիշտ ձևով քայլենք, ճիշտ մարդկանց հետ քայլենք եւ շեղվենք Աստծո ուզած ուրեմն ճանապարհներից։ Երկրորդ հատվածը կարդամ, էլի 119 Սաղմոսի 33-38. Սովորեցրու ինձ, ով Տեր, քո կանոնների ճանապարհը, ու մինչև վերջ պահելու եմ այն։ Հասկացողություն տուր ինձ, որպեսզի քո օրենքը պահեմ եւ ամբողջ սրտով այն գործածրեմ։ Առաջնորդիր ինձ քո պատվիրանների շավիղով, քանի որ իմ հաճույքն են դրանք։ Սիրտս հակիր դեպի քո վկայությունները եւ ոչ թե դեպի ագահություն։ Շրջիր աչքերս ունայնություն տեսնելուց եւ ինձ քո ճանապարհի վրա կենթանացրու։ Հաստատիր քո խոսքը ծառայիդ վրա, որ քո երկյուղն ունի։ Հեռացրու ինձանից իմ նախատինքը, որից վախենում եմ, քանի որ քո դատաստանները բարի են։ Առաջնորդիր ինձ, 119:35, առաջնորդիր ինձ քո պատվիրանների շավղով, քանի որ իմ հաճույքն են դրանք։ Ես ձեզ ուզում եմ մի պատմություն պատմեմ, որ մեզ պատմել է մի ազգությամբ հրեա, բայց քրիստոնյա մի մարդ, որը իրական դեպք է եւ մեկ հրեայի մասին է խոսքը, հին ժամանակներում մեկ հրեա ապրել, որ երազել է ամբողջ պատվիրանները պահել Աստծո, հաճույք է ստացել Աստծո պատվիրանները պահելուց։ Եվ այդտեղ մի փոքրիկ պատվիրան կա Աստծո օրենքի գրքի մեջ, որ ասում է, երբ որ դու քո արտը հնձում ես, եթե պատահաբար մոռանաս, ուրեմն երկու բան կա, ասում է, ամբողջովին մի հնձիր, ծայրերը թող բան, որ աղքատները բան կան բանանան, եւ երկրորդ ասում է, եթե պատահաբար մոռանաս, այսինքն հնձել ես, կապել ես խուրձը, բան հավաքելուց թողել ես, բան, ասում է, հետ մի դարի, մի վերցրու, թող մնա աղքատներին բաների համար։ Եվ ես հրեան, որ երազում եմ ամբողջ պատվիրանները պահել, այս երկրորդ հատվածում չի կարողանում պահի, գիտեք ինչ, որտեղ շատ լավ հիշողություն ա ունենում եւ չի մոռանում ոչ մի անգամ, եւ ինքը չի ուզում ստիս թողի, որովհետեւ դա Աստծո պատվիրանը չի լինի, Աստված ասում է, եթե պատահաբար մոռացար, ուզում ա ճշգրիտ ձևով պահի, եւ տարիներ այս պատվիրանը չի պահում եւ շատ դարդ ա անում, որ ամբողջ պատվիրանը չի պահում Աստծո, եւ մի օր չգիտեմ ոնց ա լինում, մոռանում ա, գործով արագ շտապ գործ ա լինում, մոռանում է որոշ այսպես հասկեր բաներ, խուրձեր թողում է եւ գնում է գործով, եւ ճանապարհին նույնք էլ հիշում է, որ մոռացավ ու թողեց, եւ շատ է ուրախանում, գնում է մեծ քեֆ անում, այսպես ոչխարներ ամորթում, բան հրավիրում է իր հարևաններին, բարեկամներին, ասում է, եկեք, եկեք, վերջապես ես մի պատվիրանն էլ բանարեցի, պահեցի Աստծո, մոռացա ու թողեցի եւ եկա։ Ահա տեսնում ենք, այս պատմությունը շատ հետաքրքիր է, էլի չեմ մոռանում, տարիներ առաջ եմ լսել։ Սա այսինքն, սա ոչ թե
խորձի բանի հարցն, այլ այդ մարդու սրտի վերաբերմունքը Աստծո խոսքի հանդեպ, իրոք ուրախանում է եւ իրոք ուզում է Աստծո խոսքը կատարել, իրոք ուզում է Աստծո պատվիրանը պահել, այսպիսի սիրտ պետք է մենք մեր մեջ ստեղծենք, թույլ տանք, որ Տերը ստեղծի մեր մեջ այսպիսի սիրտ, որպիսի իր բոլոր պատվիրանները պահենք եւ մենք էլ ուրախանանք Աստծո օրենքը լինի մեր հաճույքը, Աստծո խոսքը լինի մեր հաճույքը։ Եվ նա, այլ նա, նրա հաճույքը Աստծո օրենքն է, գիշեր ցերեկ նրա օրենքի մասին է մտածում, գիշեր ցերեկ, այո, միշտ հնարավոր է Աստծո օրենքի մասին մտածել, ինձ թվում է բոլորս կարող ենք վկայել, որ գոնե ինչ-որ ժամանակ մեր կյանքում եղել է, որ գիշեր ցերեկ Աստծո խոսքի մասին ենք, կամ ինչ-որ մի հատվածի մասին անթադ ոնց որ այսպես մտածել ենք եւ այլն, եւ այդ ժամանակ Աստված հետաքրքիր հայտնություններ է տալիս, երբ որ մենք սկսում ենք Աստծո խոսքի մասին մտածել, Աստված հայտնություններ է տալիս, եւ սա մեծ հաճույք է պատճառում։ Ես վստահ եմ, որ մեր մեջ շատ մարդիկ կան, որ միգուցե բոլորս կարող ենք սրա մասին վկայել, ովքեր մտածել են, ովքեր խորեր են Աստծո խոսքի մասին, Աստված հայտնություններ է տվել, եւ այդ հայտնությունները մեր սիրտը ուրախացրել են, երջանկություն են պարգևել մեզ, հոգևոր երջանկություն, որ Աստծո խոսքը ավելի լավ ենք ընկալում, իսկ եթե կարողանում ենք պահել, ավելի մեծ ուրախություն ենք ուրեմն վայելում։ Երկրորդ իմաստը գիշեր ցերեկի, այսինքն ոչ թե ժամանակային առումով իմաստը, այլ երկրորդ իմաստը սա է, որ ամեն իրավիճակներում, բոլոր իրավիճակներում, լավ եւ վատ օրերին, գիշերը, այսինքն վատ նեղություն, դժվարություն եւ իսկ ցերեկը, այսպես հաջողություն, հանգիստ վիճակների մասին է խոսքը, այսպես հոգեոր իմաստն է սա, որ ամեն իրավիճակներում մարդը պետք է Աստծո խոսքով այդ իրավիճակներում իրեն պահի, թե նեղության մեջ, թե դարդի մեջ, ցավի մեջ պետք է Աստծո խոսքով, ուրեմն մենք այս ցավը անցնենք, դարդը անցնենք, թե ուրախությունների, հաջողությունների մեջ պետք է Աստծո խոսքով հավասարը կշռենք, թե տխրությունը, թե ուրախությունը, թե նեղությունը, թե լայնությունը, ամեն բան պետք է Աստծո խոսքով լինի, իսկ դրա համար մենք պետք է պատրաստ լինենք ամեն իրավիճակների, գիշեր ցերեկ Աստծո խոսքի մասին մտածենք եւ մեր կյանքի իրավիճակներում Աստծո խոսքի հետ մենք բանանենք։ Նա երրորդ տունը, նա լինելու է ջրի վտակներին տնկված ծառի նման, որ իր պտուղը ժամանակին է տալիս եւ նրա տերևը չի թարամելու, ինչ էլ որ անի, հաջողելու է։ Ջրի վտակների կողքը տնկված ծառը, այո, միշտ կանաչ է լինում, պտուղ է տալիս, տերևը չի թարամում, սա հասկանում ենք ինչա, ջուրը Աստծո խոսքն է, եւ այս Աստծո խոսքը, այս ջրի վտակները, որ գալիս են, մենք պտուղ ենք տալիս, եւ Տերը իր Սուրբ խոսքում ասում է, ես ուզում եմ, որ դուք պտուղ տաք, եւ ձեր պտուղը մնայուն լինի, եթե հիշում եք, Հիսուսը ասում է աշակերտներին, ասում է, գնացեք եւ պտուղ բերեք, եւ ձեր պտուղը պետք է մնայուն լինի, եւ այս նույն բանը Երեմիա մարգարեն էլ ա կրկնում, ուրեմն 17-րդ գլխի 5-ից 10-րդ տներում, այսպես է ասում Տերը, թող անիծյալ լինի այն մարդը, որ մարդու է ապավինում, և մարմինը իրեն բազուկ դարձնում, իսկ նրա սիրտը հեռացել է Տիրոջից, նա վայրի մոշու պես պիտի լինի անապատում, և երբ բարի կգա, չպիտի նկատի, պիտի բնակվի անապատի խանձած տեղերում, աղի ու անբնակ երկրում, օրհնյալ է այն մարդը, որ Տիրոջն է ապավինում, և Տերն է նրա հույսը, նա նման կլինի մի ծառի, որ տնկված է ջրերի մոտ, իր արմատները կենթանի գետի մոտ, և երբ տոթը հասնի, չի նկատի, նրա տերևները կանաչ կլինեն, երաշ տալուց չի վախենա, տարուց չի վախենա, և չի դադարի պտուղ տալուց, սիրտը ամեն բանից ավելի նենգավոր ու խիստ չար է, ով կարող է հասկանալ այն, ահա Աստծո խոսքը, Աստծո ջուրը պետք է գա մեր սրտի մեջ, որպեսզի մենք մեր սիրտը ճանաչենք, արդյոք մենք Աստծո վրա է մեր հույսը, այդ ժամանակ մենք օրհնյալ կլինենք, թե մենք հույսը դնում ենք մարդկանց վրա, դա այդ մարդիկ կլինեն առաջնորդներ, քաղաքական գործիչներ,
պետություններ, պետությունների ղեկավարներ, թե ինչի վրա ենք մեր հույսը դնում, թե որպես անհատ, թե որպես համայնք, թե որպես ազգ։ Ահա Երեմիա Մարգարեն շատ պարզ ասում է, ավելի ճիշտ Երեմիա Մարգարեն չի ասում, է Աստված ասում Երեմիա Մարգարեի միջոցով, ասում անիծյալ այդպիսի մարդը, որ իր հույսը դնում է մարդու վրա, ուժի վրա, ուրիշ բաների վրա, սա նմանեցնում է չոր անպտուղ անապատում եղող ծառերի, որոնք վառվելու են ոչնչանա։ Բայց այն մարդիկ, այն ազգերը, որոնք իրենց հույսը Աստծո վրա են դնում, ահա ջրի նման, ջրի կողքը տնկված ծառերի նման, Եդեմի ծառերի նման կլինեն, որ պտուղ կլինեն, որովհետև Աստծո խոսքն է, Աստծո վրա է իրենց հույսը։ Ինչ էլ որ անի, հաջողելու է։ Ինչ է նշանակում, ինչ էլ որ անի, հաջողելու է։ Ինչ է նշանակում, հաջողություն։ Ցավոք սրտի, այսօր, այս վերջի օրերի քրիստոնյաները հաջողություն ասելով հասկանում են աշխարհի հաջողություն, ինչ էլ որ անի, հաջողվելու է։ Եվ ես քարոզներ եմ լսել, որ հավատացյալները այսպես քարոզում են, այս աղմուս կարդում են, ասում են, տեսեք, որ սենց անեք, կհաջողվեք, ձեր կյանքը հաջող կլինի, նկատի ունենալով աշխարհի հաջողությունը։ Բայց աշխարհի մեջ, եթե նույնիսկ աշխարհի հոգևորը կխոսենք, բայց աշխարհի մեջ այս է հաջողությունը, որ այս աշխարհում դու որ ապրում ես, ես որ ապրում եմ, Աստծո կամքն եմ կատարում, ահա սա է հաջողությունը։ Եվ ինչ անշնակում նաև հաջողություն աշխարհին իմաստով, այսինքն ինչ որ ուզում ես, կարում ես անես, էլի, ինչ որ ծրագրել ես, ժամանակին է հերիքում, ամեն ինչ էլ հերիքում է, որպեսզի անի։ Հիմա աշխարհիկ իմաստով հավատացյալը ո՞նց կարա ամեն ինչ հասցնի։ Մենք բոլորս բողոքում ենք, որ ժամանակ չունենք, բան, ո՞նց պետք է հասցնենք, կամ ո՞նց պետք է մեզ մնացած ուրեմն նյութական բարիքները վանանենք, որ Աստծո ուրեմն մեր այս աշխարհում հաջողություն գտնենք։ Եթե մենք մեր հաջողությունը լինի միայն Աստծո կամքը կատարել, մենք կհասցնենք, մենք ժամանակ կունենանք, ավելորդ բաներ չենք անի, մենակ Աստծո կամքը կանենք։ Օրինակ Աստված ինձ ասում է, նստի տունը, ենթադրենք 10 օր ոչ մի տեղ չգնաս, չէ՞, ես որ տունը նստելու փոխարեն դուրս գամ ամբողջ Երևանով, Իջևանով, Ապարանով շրջեմ, ժամանակ չեմ ունենա տունը նստեմ, այո, ժամանակ չեմ ունենա Աստծո կամքը կատարեմ, եւ հաջողություն չեմ ունենա, եւ հակառակը, Աստված ասում է, այս բան արա, այս բան արա, ես որ անեմ, Աստված ասում, կհաջողվեմ։ Ուրեմն սա աշխարհիկ իմաստով, այսինքն հավատացյալի հաջողությունը Աստծո կամքը կատարելն է, ուրիշ հաջողություն մի փնտրեք, չեք հավատում, բացեմ կարդամ, որ հավատակ, որ չասեք Վարդան եղբայրը իրանից բաներ է բստրել։ Որովհետև եթե մենք աշխարհի իմաստով ենք հաջողություն հասկանում, հնարավոր է, որ շատ սխալվենք։ Քիչ էր մնացել, որ իմ ոտքերը շեղվեին ու իմ քայլերը սայթակեին, 73-րդ սաղմոսն է։ Հաջողություն ուզեցել Ասափի սաղմոսը, այս Ասափը հաջողություն ունեցել աշխարհիկ իմաստով, եւ հաջողություն ունենալով, եւ գիտեք ինչ արել, ուզեցել է Աստծո պատվիրանները պահի, Աստծո ճանապարհներով հստակ քայլի, որ հաջողություն ունենա, եւ տեսնա չի ունենում։ Քիչ էր մնացել, իմ ոտքերը շեղվեին եւ իմ քայլերը սայթակեին, քանի որ նախանձեցի անմիտներին, երբ տեսա ամբարիշների բարգավաճումը։ Ամբարիշներն են բարգավաճում այս երկրի վրա, ժողովուրդ ջան, այդ մեր իմացած հաջողությունը, փողը, դիրքը, պաշտոնը, սա ամբարիշների հաջողությունն է, քանի որ ցավ չունեն մինչև իրենց մահվան պահը, այլ նրանց մարմինը պարարտ է։ Նրանք ուրիշ մարդկանց պես նեղության մեջ չեն և ուրիշ մարդկանց նման չեն տանջվում։ Դրա համար էլ հպարտությունը վզնոցի պես պատել է նրանց, բռնությունը որպես հագուստ ծածկում է նրանց, նրանց աչքերը պարարտությունից դուրս են թռել, սրտի ուզածից ավելին ունեն։ Տեսեք, ինչ է հաջողությունը աշխարհի իմաստով։ Փչացած են և անօրինաբար են խոսում բռնության մասին, բարձրամտորեն են խոսում, բերանները դնում են երկնքի դեմ ու նրանց լեզուն երկրի մեջ է շրջում, ու ասում են, թե Աստված ինչպես կարող է գիտենալ, բարձրալի մոտ գիտություն կա,
Aha, սրանք են անաստվածները, որոնք բարգավաճում են աշխարհում. Aha, սրանք են անաստվածները, որոնք բարգավաճում են աշխարհում ու հարստություն են դիզում. Հիրավի զուրտեղը մաքրեցի իմ սիրտը ու իմ ձեռքերը լվացի անմեղությամբ. Այո, եթե սիրտդ մաքրում ես, որպեսզի բարգավաճես ես աշխարհի մեջ, հաջողություն ունենաս ես աշխարհի մեջ, զուրտեղն ես աշխատում. Եթե Աստծո պատվիրանները պահում ես, Աստծո խոսքը պահում ես, որպեսզի այս աշխարհի իմաստով հարգանք վայելես, ունեցված դիզես եւ այլն, իզուրա, իզուր ես լվանում ձեռքերդ. Այս հաջողությունը ամբարիշների համար, չարերի համար է պատրաստված. Ես չեմ ասում, հիմա մտներումդ չմտածեք, բա Դավիթ թագավորը, բա սրանք եզակի դեպքերը օրինաչափություն չեն. Ես խոսում եմ օրինաչափությունների մասին, օրինաչափությունների. Իսկ օրինաչափությունը սա է, որ այս աշխարհը չարի իշխանության տակ է. Չես կարա դու այս աշխարհի մեջ հաջողություն ունենալ, եթե չարի օրենքներով չշարժվես. Մենք օտար ենք այս երկրի վրա. Սա է մեր մտքի մեջ պետք է ուրեմն հաստատ այն, թե չէ ասապի նման գայթակղվենք եւ կհեռանանք. Եվ այսպեսի քարոզները, որ մենք լսում ենք ու շադրին լինենք, մենք սիրում ենք այսպեսի քարոզներ, այսպեսի ոչ թե ինչ որ ասեցի, այլ որ հավատացյալները հաջողություն պտունենան, որտեղ մեր սրտի ուզածն ենք լսում, ոչ թե ճշմարտությունը, այլ մեր սրտի ուզածը, մենք ուզում ենք այս աշխարհի մեջ հաջող լինենք, ուզում ենք հարուստ լինենք, այո, լավ է, որ ուզում ենք, բայց հաստատ իմացեք, որ այսպես չի լինելու, մենք պետք է հրաժարվենք մեր մտքերից, մեր աշխարհի գաղափարներից. Հաջողությունը Աստծո թագավորությունը այս աշխարհի մեջ տարածելն է, Աստծո կամքը կատարելն է, այս սա է այս աշխարհի մեջ եղող հաջողությունը, եւ մենք պետք է այս աշխարհի մեջ այսպեսի հաջողություն փնտրենք, իսկ կարիք ունենանք, չենք ունենա, դա Աստծո գործն է, Աստված կտա մեզ այնքան, ինչքան որ հնարավոր է մեզ համար տանել, թե հարստություն կլինի, աղքատություն կլինի, բայց ամեն դեպքում ասեցի, օրինաչափությունը սա է, որ մենք պետք է հրաժարվենք. Իսկ հաջողություն գտնելը լայն իմաստով կամ բուն իմաստով, որ ինչ որ անի հաջողվելու է, սա նշանակում է, որ հավիտենական կյանքն ենք մենք ժառանգում, սա է մեր հաջողությունը, հավատացյալը ինչ պետք է ուզի հավիտենական կյանքից բացի, չէ, մենք հավիտենական կյանքի ճանապարհի մեջ ենք, սա է մեր հաջողությունը, եւ եթե այդ ճանապարհի մեջ ենք, եթե Աստված մեր բարեկամն է, ահա մենք հաջողություն ունենք, սա է մեր հաջողությունը, եւ ամեն օր ավելի ու ավելի կարող ենք մոտենալ հավիտենական կյանքին Աստծուն, եւ սա կլինի մեր հաջողությունը, ինչ էլ որ անի, պիտի հաջողվի. Այսպես չեն անաս, քանի որ ժամանակը վերջանում է, վերջի երեք տունը, այսպես չենք խորանա, արագ կանցնենք. Այսպես չեն անաստվածները, այլ նման են հարդափոշու վրհովներ ցրում, սրա համար էլ անաստվածները դատաստանում չեն կանգնելու, ոչ էլ մեղավորները արդարների հավաքում. Տեսեք, մեր հաջողությունը այն կլինի, որ դատաստանի ժամանակ, վերջի օրերին մենք կարողանանք կաննել, կարողանանք Աստծո առջև լինել, սա է մեր հաջողությունը, իսկ անաստվածները հաջողություն չեն ունենալու, իշքան էստեղ հաջող են, ընդեղ ուրեմն չեն կարողանալու մնալ Աստծո դատաստանին, քանզի Տերը գիտի արդարների ճամփան, իսկ անաստվածների ճանապարհը կորչելու է, ուրեմն ինչպես ասեցի, երկու ճանապարհ եմ Տերը ցույց տալիս, անաստվածների ճանապարհը եւ հավատի ճանապարհը, եւ հավատի ճանապարհի մեջ մի քանի զգուշացում անում ես Տերը, որպեսզի զգուշացումների մեջ մենք ուշադիր լինենք, եւ այստեղ խոսում է վերջում, ասում է, որ Տերը ճանաչում է իր ուրեմն հավատացյալների ճանապարհը, դրա համար Հովանեսի ավետարանի 10-րդ գլխի 14-րդ տունը այսպես է ասում. Ես եմ բարի հովիվը, եւ ես իմ ոչխարներին ճանաչում եմ, եւ ճանաչում եմ իմը եղողների, եւ ճանաչվում եմ իմը եղողների կողմից. Այսինքն, եթե մեր ուզում ենք Տերը ճանաչի մեզ, ճանաչի մեր ճանապարհը, պետք է ինքը մեր հովիվը լինի. Այս ճանապարհի մեջ պետք է մենք իրան հետևենք, ինքը պետք է մեզ առաջնորդի, ահա կճանաչվենք Աստծո կողմից, եւ կճանաչենք Աստծուն, եւ այս Աստծո ճանաչումը, ինչպես ասեցի, ինչպես ասում է Հովանես ավետարանը, առաջի Հովանեսը, ա Հովանեսը, որ կգարթանք հուսով եմ տունը, չենք մոռանա, խոսում է Աստծո լույսի մեջ քայլելու մասին, եւ ավարտելով խոսքը, ելի առակած գրքից մի հատված կգարթանք, եւ փառք կտանք Աստծուն,
եւ կավարտենք։ Որդիս, մի մոռանա իմ օրենքը, այլ քո սիրտը թող իմ պատվիրանները պահի։ Քանի որ քեզ երկար օրեր եւ կենթանության տարիներ եւ խաղաղություն են ավելացնելու, ողորմությունն ու ճշմարտությունը թող քեզ չթողնեն, դրանք կապիր քո պարանոցի վրա, քո սրտի տախտակի վրա գրիր դրանք, այսպես դու Աստծո եւ մարդկանց առջև շնորհք եւ բարի համարում կգտնես, քո ամբողջ սրտով տիրոջը վստահիր եւ մի հենվիր քո հասկացողության վրա, քո բոլոր ճանապարհների մեջ ճանաչիր նրան, եւ նրա եւ նա կուղի քո շավիղները, դու քո աշխին իմաստուն մի լինիր, վախեցիր տիրոջից ու հետ քաշվիր չարությունից, սա քո մարմնին առողջություն եւ քո ոսկորներին ծուս կլինի, դու քո աչքին իմաստուն մի լինիր, վախեցիր տիրոջից եւ հետ քաշվիր չարությունից, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։